11-ամյա հասակում իր սիրելի հայրիկին կորցնելուց հետո Անին հայտնվել է սիրելի տատիկի անսասան պաշտպանության ներքո։ Հիմա էլ, երբ նրա տատիկն արդեն 24 տարի է ինչ չկա, Անին ասում է, որ իր կյանքի ամենասիրելի մարդը հենց տատիկն է եղել, որը ըստ Անիի շատ հետաքրքիր բնավորություն է ունեցել։ Այս մասին Անին նաև իր մայրիկին է ասել, որը չի նեղանում։ Մայրն արտասահմանում է ապրում, Անին իրեն ամենաապահովը տատիկի մոտ է զգացել, քանի որ մայրն աշխատել է, իսկ իրենց խնամքով զբաղվել է տատիկը, որի միակ զավակն էր մայրը։ Անիի համար կնոջ օրինակելի տեսակը Գալիա Նովենցն է, որի հետ նա երբեք չի մրցել, բայց որին նա միշտ ցանկացել է որպես օրինակ ունենալ, որից սովորել է։ Անին խոսել է նաև իր զինվորական տղայի մասին, որոշ մանրամասներ պատմելով նրա ծառայության ընթացքի մասին։